Բարև ձեզ հարգելի հեռուստադիտող հրապարակ TV-ին այսօր հյուրընկալել է հայ-իտալական համագործակցություն կազմակերպության նախագահ Դավիթ Խաչատրյանին։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ եկել եք։ Երևի թե մեր զրույցը սկսենք ներքաղաքական իրավիճակի վերաբերյալ քննարկումից։ Այսօր Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող քաղաքացիները ազգային ժողովի մի շարք падգամավորների հետ լեզվակռվի, տեղ-տեղ նաև բախումներ, ձվերով հարվածել, ասել է թե ներքաղաքական պայքարը մի նոր սրացում է ստանում, հա։ Ի վերջո ձեր դիտարկմամբ հանգուցալուծումը ո՞րն է այս ամենից։ Տեսեք, այսօրվա ձեր բերած այդ օրինակը երկար դեռ պատմություն է ունենալու շատ, քանի օրվա իշխանությունները ցիվիլ քաղաքական տարբերակով այս հարցը չեն լուծի։ Բնականաբար ժողովրդի պարսավանքը եւ այդ համազգային բողոքը, որը հիմնված է արդար պահանջի վրա, ինքը եթե իր բավարարումը չստացավ ավելի քաղաքակիրթ տարբերակով, բնականաբար ուղղվելու է այդ պայքարը դեպի փողոց եւ եթե այսօր ասենք ձվեր էին նետում եւ հայհոյանք էր հնչում այնտեղ, վաղը ցավոք սրտի կարող է եւ ավելի կոշտ տարբերակներ օգտագործեն արդարությունը իրականացնելու համար։ Այն մեծ ժողովրդի քանակը, որը օր-օրի վրա իրար միանում է եւ այդ արդար պահանջի հետևից են դուրս եկել։ Իդեպ օրվա իշխանություններն է պետք է այդ ամեն ինչը գիտակցեն եւ չկարճեն իրենց պաշտոններին, որովհետեւ կարծում եմ պաշտոնը ժամանակավոր է, բայց պատիվը եւ այսպես ասած թասիբը դա մարդու հետ գալիս է, մարդու հետ էլ գնում։ Արժանապատիվ որոշում, ինչպես ցիվիլ որոշում, հա, ինչպես ասացիք, կարծես թե առաջարկում է վարչապետը, ասում է եկեք քննարկենք, գնանք արտախորհրդարանական ընտրությունների, բավարար չէ սա օրվա իշխանության կողմից։ Տեսեք, իհարկե բավարար չի, որովհետև այն վարչապետը, որը 3 տարի եւ առավել եւս վերջի ամիսների ընթացքում տեղի ունեցող պատերազմի ընթացքում ունեցավ իր բացասական ավանդը, այսպես ասած, եւ անհաջողությունների ամբողջ պատասխանատուն ինքն է, բնականաբար այդ դրա հետ մեկտեղ նաև այն անվստահության մթնոլորտը, որը տիրում է տվյալ անձնավորության եւ ամբողջ համակարգի հանդեպ այսօրվա իշխանական, չի կարող մարդկանց մոտ այսպես ասած վստահություն առաջացնել հավատալու այդ մարդու կողմից կարգավորվող եւ կազմակերպվելիք սպասվելիք ընտրություններին արտահերթ։ Դրա համար օր առաջ այդ մարդը պետքա հեռանա եւ գան այն մարդիկ, որոնց ժողովուրդը վստահում է։ Սա վստահության ապահովման խնդիր կա ստեղ, հա, հասարակության մեջ, այլ ոչ թե անհատը ինքը լավ բաներ է ասում։ Լավ բաները կարելի է միշտ էլ ասել, բայց հիմքում ընկած է ժողովրդի անվստահությունը, պարտված պատերազմը եւ սրա մեջ ես չեմ կարծում, որ որևիցե մի սթափ գիտակցություն ունեցող մարդ կարող է հավատալ այսօրվա իշխանության, այսպես ասած, ճակերտավոր ղեկավարի խոսքին։ Ինձ մոտ տպավորություն է, պարոն Խաչատրյան, որ այսպես փակ շղթայի մեջ ենք ընկել, հա, վարչապետն ասում է չկա հանրային պահանջ եւ հավաքում է մարդկանց հայտնի սգոյերթի ժամանակ, իդեպ նաև բավականին մեծաթիվ մարդիկ են հավաքում այդտեղ, մյուս կողմից ընդդիմությունն ասում է կա հանրային պահանջ եւ ընդդիմության հանրահավաքներին եւս կան շատ մարդիկ, հա, բազմամարդ հանրահավաքներ է անցկացնում։ Ի վերջո ինչպես հասկանալ, կա օբյեկտիվ մի ցուցանիշ, որով կարելի է հասկանալ, ի վերջո Նիկոլ Փաշինյանը կորցրել է վստահությունը, թե ոչ։ Տեսեք, ձեր կողմից մատնանշած վարչապետի կողմից կազմակերպված այդ հանրահավաքին, որ հետո խայտարակությամբ պսակվեց արդեն իսկ Եղաբլուրում, ես չեմ կարծում, որ այդտեղ ինչ որ տենց այսպես ասած ինքնաբուխ հավաքված մարդիկ էին, որոնք եկել էին սգոյերթին մասնակցել, առավել եւս այնտեղ մարդիկ էին, որոնց պատկանելիությունը շատ մեծ կասկածի տակ է դրվում եւ չեմ կարծում, որ կարելի է գոնե վարչապետի կազմակերպած երթի հետ կապված որոշակի տենց արդար կարծիք ունենալ, էլի, հա։ Ինչ վերաբերում ընդդիմությունը իր արդար խոսքն է ասում, ինքը ասում է եղբայր, եթե դու դավաճանել ես քո հայրենիքը, եթե դու վաճառել ես պատերազմը, եթե դու վաճառել ես քո հողերը, ինչ բարոյական իրավունք ունես մտնելու մի վայր, որը հուշահամալիր է եւ այնտեղ թաղված են այն մարդկանց դիները, որոնց մավան մեջ դու քո ավանդը ունես։ Հիմա ինչքանով արդար չի ընդդիմության այսօրվա պահանջը։ Եկեք միասին հասկանանք
Ես կարծում եմ, որ ամեն ինչ շատ պարզ է եւ եթե խոսում ենք զուտ մարդկային տեսանկյունից եւ քաղաքական մանիպուլյացիաները դնում ենք մի կողմ, ընդդիմության ներկայացուցիչների այդ օրը կազմակերպած ակցիան Եռաբլուրում շատ արդար էր։ Նրանք չէին թողում դավադիրներին մուտք գործել այն սրբավայրը, որը որ բոլորիս համար է սրբավայր։ Նիկոլ Փաշինյանն ասում է իր դեմ դուրս է եկել էլիտան, իր դեմ էլիտար բունտ են անում։ Սա մի յուրահատուկ ինքնախոստովանական ցուցմունք չէ, որ երկրի ղեկավարը ի վերջո կա այդ ինստիտուցիոնալ պայքարը, հա, վարչապետի ինստիտուտի եւ մյուս ինստիտուտների մեջ։ Օրինակ եկեղեցին, գիտությունների ազգային ակադեմիան, մայր բուհը բոլորը անվստահություն են հայտնել։ Այդ պայքարը որտեղ է տանելու։ Տեսեք, նորից մանիպուլյացիաները տեղի ունենում, այսինքն մենք 3 տարի ապրել ենք մանիպուլյացիաների երկրում, որտեղ տենց նոր ձեր կողմից նշած վարչապետը եւս մեկ անգամ փորձեց ժողովրդին տարանջատել, հա, էլիտան։ Ամեն մի ազգ ունի բազմազան հասարակական շերտեր եւ երբ որ բողոքի ալիք է բարձրանում, այդ շերտերի բոլոր ներկայացուցիչներն են այդ բողոքի ալիքի մեջ ընդգրկված։ Միայն էլիտայի ներկայացուցիչները չեն, անզեն աչքով է դա ուղակի երևում, հա։ Այսպես ասած հայկական գյուղն էլ է ոտքի կանգնել, մտավորականությունն էլ է ոտքի կանգնած, ոտքի են կանգնած տարբեր կազմակերպություններ, գիտական տարբեր կառույցներ, կրթական կառույցներ, քաղաքի բնակչությունը, մայրաքաղաքի բնակչությունը եւ իհարկե ամենակարևորագույն ինստիտուտներից մեկը հայ առաքելական եկեղեցին է իր դիրքորոշումը ներկայացրել, այսինքն ստեղ խոսել կոնկրետ էլիտայի մասին ես կարծում եմ սխալ է եւ նորից եմ կրկնում սա մանիպուլյացիա է, նորից այդ սև ու սպիտակի բաժանելու քաղաքականությունն է առաջ բերվում, չգիտեմ ինչն է ուզում ինքը երկարաձգի, բայց կարծում եմ որ սա էլ է ապարդյուն լինելու իր կողմից, որովհետեւ ել եմ կրկնում այդ բողոքի արդար բողոքի դուրս եկած ազգության մեջ կան բոլոր շերտերը հասարակության մեր եւ խոսել որևիցե մի շերտի դոմինանտ լինելու մասին կարծում եմ սխալ է։ Բայց այնուամենայնիվ թիրախավորվեց ամենաշատը եւ երբ թե առաջին հերթին հենց եկեղեցին, հա, ինչով է դա պայմանավորված, ինչ վտանգ կա եկեղեցու։ Դե եկեղեցին թիրախավորվում էր ոչ միայն այսօր, եկեղեցին թիրախավորվում է վերջի 3 տարվա ընթացքում։ Եկեղեցին թիրախավորվեց առաջին իսկ օրվանից, այսպես ասած, պսևդո հեղափոխության կայացումից հետո, երբ մեծ արշավներ սկսվեցին հայ առաքելական եկեղեցու եւ մեր կաթողիկոսի անձի հանդեպ։ Այսօր չի թիրախավորվում։ Սա մի մեծ աշխատանք էր, ազգակործան աշխատանք է տարված եղել եւ ես կարծում եմ որ մեր բոլոր այն ազգային արժեքները, որոնց մեզ հնարավորություն էր տալիս մեր տեսակը պաշտպանելու արհավիրքներից տարբեր տեսակի մանր տենց շատ հաստատուն քայլերով, պերմանենտ ձևով օրվա իշխանությունները 3 տարվա մեջ դրա հերն անիծեցին ընդհանրապես, սկսած այ առաքելական եկեղեցու դեմ արշավներից, վերջացած մի շարք այլ օրինագծերով, որոնք ազգային ժողով էին մտնում, որոնք հակաազգային են եւ հակահայկական էին։ Պատերազմը իր բոլոր արհավիրքներով եւ դժբախտություններով նաեւ տնտեսական առումով է, հա, երկրի վրա հետևանքներ թողնում, բացասական հետևանքներ ունեք, այսպես ասած, դիրքորոշում այն հարցի վերաբերյալ, թե ինչպես պետք է դուրս գալ այս իրավիճակից։ Պատերազմից առաջ էլ մեր երկիրը որպես այդպիսին աչքի չեր են գնում տնտեսության առաջ խաղացումով եւ ֆինանսական կարողությունները օր-օրի վրա մեր երկրում գնում էին դեպի սպադ։ Իհարկե պատերազմը այն առավիրքներ, որը որ վերջնականապես դրեց այն շատ տենց կետը, հա, այսպես ասած ռուսերեն ասում են ժիրնի, այդ կետը դրվեց եւ այդ կետից այսօր մենք տնտեսության քաոսային իրավիճակում պետք է հասկանանք մի բան, որ բարոյական, հոգևոր այս ընկճումից հետո ժողովուրդը պետք է զարթնի եւ մտածի, թե ինքը ինչ ֆինանսական հնարավորության մեջ է լինելու եւ ոնց է ձևավորելու իր հետագա կյանքը։ Իսկ սրա համար մենք ունենք բազմաթիվ խնդիրներ այսօր մեր առաջ դուրս եկած, որովհետեւ պատերազմը բյուջեի տեսանկյունից մեծ վնաս հասցրեց, շատ մեծ վնաս, մենք պատրաստ չէինք եւ այդ պատրաստ չլինելը նաեւ գիտեր այսօրվա իշխանությունների ղեկավարը եւ որոշակի բնականաբար վարչակազմի ներկայացուցիչներ։ Եվ այս իրավիճակում ես կարծում եմ, որ
օրհասական է իշխանությունների փոփոխությունը, որ կան պրոֆեսիոնալ մարդիկ, ովքեր ունեն աշխարհի հետ կապեր, որովհետև աշխարհի հետ կապն էլ է այսօր խեղաթյուրված, օրվա իշխանությունները բոլոր միջոցները օգտագործեցին ուղղակի թե անուղղակի ճանապարհներով փչացնել ինվեստիցիաների մուտքը Հայաստան, որից կախված էր մեր ժողովրդի բարեկեցությունը տնտեսական տեսանկյունից։ Եվ բնականաբար սա էլ է մեկ խնդիր, որովհետեւ մենք ձերբազատվենք օրվա իշխանությունների ոչ պրոֆեսիոնալ տգետ եւ շատ դեպքերում ապազգային քաղաքականությունից, որը մեզ հնարավորություն կտա խելացի եւ ազգային արժեքներով ազգի շահը իր համար կարևորելով այդ տեսակի քաղաքական եւ պետական գործիչների տեսնել իշխանության մեջ, որոնք ստեղծեն հայի համար հիմնավոր արժեքներ ապրելու համար եւ շատ կարեւոր է, երբ որ ֆինանսական հզորությունը նաեւ միաժամանակ զուգահեռ է լինում անվտանգության հետ, հա։ Մենք այսօր ոչ անվտանգություն ունենք, ոչ է ֆինանսական այնպես կարելի հզորության մասին կարող ենք երազել։ Նիկոլ Փաշինյանն ասում է զբաղված է անվտանգության կայունացմամբ եւ ամեն օր այսպես վստահություն է փորձում ներշնչել, որ ի վերջո ոչ մի վտանգ չի սպառնում Հայաստանի պետական սահմանին։ Դա ձեզ չի հասնում այդ վստահությունը։ Չէ, բացարձակ չի հասնում, նույնիսկ ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ես անհանգիստ եմ իմ անվտանգությամբ, իմ հարազատների եւ մեր ժողովրդի, որովհետեւ ոնց կարելի է խոսել անվտանգության մասին, երբ որ քո երկրի սահմանները գտնվում են շատ խայտառակ իրավիճակում, անպաշտպան իրավիճակում եւ թշնամին իր զորախմբերով եւ դրոշակներով եւ զինտեխնիկայով ազատ երթևեկում է քո երկրի սահմաններից ներս, հա, քո մարզկենտրոնների, այսպես ասած, ճանապարհներով երթևեկում է եւ որևիցե մեկս ապահովագրված չենք։ Արդյոք Երևանում չկան այդ մարդիկ։ Նման հարց է ինձ օրինակ հետաքրքրում, գիտեք ինչ մենք այսպես ասած գարանտիա ունենք, որ այսօրվա դրությամբ Երևան քաղաքում չեն զբոսնում օրինակի համար որոշակի թշնամական այսպես ասած մտքեր պարունակող հարևան երկրների այսպես ասած լրտեսներ։ Եթե իրանք կարող են ազատ մուտք գործել իմ Հայաստանի սահմաններից ներս եւ քայլել որտեղ որ ուզում են, հա, սահմանամերձ տարածքներում, ինչ գարանտիա ունենք, որ Երևանում այդ մարդիկ չեն հայտնվի։ Ինչի մասին կարելի է այս դեպքում խոսել, ինչ անվտանգության մասին։ Հաջորդ հարցը, որի վրա իմ տպավորությամբ իշխանությունները այսպես կենտրոնացած են եւ եթե վերադառնանք մեր սկզբնական թեմային, կարծես թե բողոքի ակցիաները ճնշվում են, հա, փորձում է Նիկոլ Փաշինյանը կոտրել պատնեշները, իրեն ասում են եռաբլուր չես մտնի, ինքը ուժով մտնում է, ասում են Սյունիք չես մտնի, ուժով մտնում է, ինչ նպատակ ունի սա։ Ինչ նպատակ ունի, նպատակը ես ճիշտ ասած ինքը կիմանա ինքը ինչ նպատակ ունի, շատ դժվար է տվյալ մարդու քայլերը, որը սթափ մտքով, հա, դատել, բայց կարծում եմ, որ ինչ անում է ի վնաս իրան անում։ Եթե 2.5 տարի առաջ նա որոշակի մարդկանց զանգվածի կարողացավ խաբել եւ արդարության եւ բարեկեցության ֆոնի վրա մարդկանց խաբել եւ գալ իշխանության, այսօր ես կարծում եմ ամեն մի քայլ այդ մարդու իր վարկանիշի միանշանակ դեպի սպադին է տանում, որովհետև այն խայտառակությունը, այն լկտիությունը, որը իր գլխավորությամբ տեղի ունեցավ նույն Եռաբլուրում կամ նույն Սյունիքում, հա, որը որ իր նպատակին ինքը տենց էլ չհասավ, չկարողացավ մտնի այն վայրերը, որտեղ որ ուզում էր մտնել, առավել եւս դրանից հետո սկսվեց նորից մի հատ նոր ակցիա հայ առաքելական եկեղեցու հանդեպ, երբ որ այնտեղի հոգևորականներից մեկը ցույց տվեց իր վերաբերմունքը, անկեղծ վերաբերմունքը վարչապետի նկատմամբ եւ դա անձին վերաբերմունք չէր, դա վարչապետի կողմից կատարված մեծ աններելի սխալների հանդեպ էր օրվա հոգևորականը իր վերաբերմունքը արտահայտում։ Դրանից հետո բնականաբար մենք ականատես եղանք նաև որոշակի զանգվածների, չեմ կարծում որ դրանց քանակը մեծ է, բայց համենայն դեպս լսելի են դրանք, շատ ցավալի է հայ մարդու համար դա իհարկե, բայց որոշակի զանգվածներ փորձեցին նոր էտապ սկսել հայ առաքելական եկեղեցու վրա ինչ որ կեղտոտ բաներ անելու համար։ Այս մարդը ինչ անում է, ի վնաս իրան է անում։ Դա օրինակ մեկ-մեկ ինձ թվում է, որ եթե նույնիսկ օպոզիցիան էլ, հա, որևիցե բան չանի, մեխանիկորեն ինքը իր բոլոր գործընթացներով իրան տանելու է դեպի քաղաքական վախճանի։ Ուղղակի Առջևում նոր տարի է, այսպես երկու տեսակետներ կան, կուզեի ձեր տեսակետն էլ լսել, ի վերջո նշել նոր տարին, թե չնշել բանավեճ կա այսպիսի մի հանրային, դուք ինչ կարծիք ունեք։
Ես կարծում եմ նշել թե չնշել, օրինակ ես չեմ նշելու անձամբ ինչ վերաբերում է իմ կարծիքին։ Ես կարծում եմ, որ դա մի քիչ բարոյական կատեգորիա է, նշել թե չնշել, որովհետև ինձ սրտով կարելի է որևիցե բան նշել, հա, եթե դու մի քանի ամիս առաջ ունեցել ես պատերազմ, մի քանի ամիս առաջ շատ ծանր, շատ դժվարագույն ճանապարհ անցնելուց հետո ունեցել ես հազարավոր հայ որդիների վախճան, որը որ կարծում եմ օր-օրի վրա քանակը մեծանում է գնալով, հա, այդ 4.500 ասածը հիմա երևի արդեն դարել է 6-ից ավել 1000-7-ի մոտ 1000 մարդ է զոհվել, հազարավոր քանդված ընտանիքներ, հազարավոր ինվալիդ դարձած մարդիկ, ովքեր մնալու են այդպես էլ ինվալիդ, դրանք ուղղակի վնասվածքներ չեն, հա, կյանքի համար շատ կարևորագույն կորուստներ են, որ այդ մարդիկ չեն ոնց են ապրելու, դու չես էլ պատկերացնում։ Այս ամեն ինչի մեջ այդ հələ դեռ հերիք չի։ Մի բան էլ քաղաքական այս իրադարձությունների մեջ ինչ սրտով մարդ կարող է ուղղակի ինչ որ մի բան նշել, ես ուղղակի չեմ պատկերացնում։ Կարծում եմ, որ գոնե այս մի նոր տարին կարելի է չնշել, որովհետև սրանից առաջ բազմազան նոր տարիներ են եղել եւ դեռ կարծում եմ ամեն ինչ արժևում է նոր տարիներ լինելու են։ Գոնե այս մի նոր տարին մի քիչ ավելի զուսպ եւ խոհեմ լինենք եւ գիտակցենք թե մեր հետ իրականում ինչ տեղի ունեցավ, որովհետեւ հենց այդ չգիտակցելը եւ ամեն անգամ կարևորագույն օրհասական հարցերի վրայով անցնելը եւ էգոիստի նման վերաբերվելը բերում է հենց նման պարտությունների եւ ողբերգությունների։ Ես կարծում եմ, որ վերա իմաստավորելու խնդիր ունենք այսօր ամեն ինչ տեղի է ունեցել մեր իրականության մեջ, մեզ հետ, մեր երկրի հետ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ եմ ձեզ։ Հարգելի հեռուստատող, հիշեցնեմ, որ զրուցում էինք հայ-իտալական մշակութային համագործակցություն կազմակերպության նախագահ Դավիթ Խաչատրյանի հետ, կհանդիպենք։